این چند چیز هم جد خود سنگو بابا خیلی کس باید دست خانم بر سنگو من میتی پید که کهیت خوزم اوزمه میدد خوزم چکست اوزمه میدد گیزمم چکست اوزمه دستنل کس ես կարծում եմ մեր վերջին հանդիպումից հետո տեսնելու ցանկություն չպետք է ունենանք։ Քեզ տնից հանել են, թե դու ինքդ ես դուրս եկել։ Դու ինձ ոչ ճանաչում ես, ոչ ընդունում։ Ուզում ես մի բանի գործ անես։ Ամեն ինչ արվում է որ գտնենք բերենք։ Բայց ամենս չգտնեք, էլ որ քաղմասի սաղ սենյակներով արդեն անցած են։ Ինչ կա, չկա քեզնից ակախված։ Հա, բայց ինչ պետք է անեմ։ Դու պիտի ամես երախոն օգնես, ամեն մյուսներին։ Ֆինանսապես ես ուզում եմ նոր կյանք սկսել։ Դուք մեզ հետ պետք է բաժինվեք։ Նորից երեխուս լավ կպահեք։ Դուք երկուսդ էլ իմ տղերքն եք, ինձ համար շատ թանկ։ Այսինքն ես հիմա ձերբակալված եմ։ Այո, մինչ քնության ավարտը պետք է մնաք այստեղ։ Դա Առաջնորդները, այսօր, 9:30-ին, Pan Armenian TV-ի եթերում։